Ազգային ինքնորոշում միավորում կուսակցության նախագահ, Հայաստանի նախագահի թեկնածու Պարույր Հայրիկյանն այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց, որ իր ծրագրահենքի հրապարակումը հետաձգվում է ևս մեկ շաբաթով։ Երևի նկատել եք, չէ, ինչպես թեկնածուներից մեկը Քարոզարշավի հիմնադրույթ է դարձրել, երեք շաբաթ առաջ իմ կողմից ասուլիսներից մեկում հստակ ասված հետևյալ միտքը. Մենք պայքարում ենք ոչ թե դեմ, այլ հանուն. Ես ոչ մի հակառակորդ չունեմ, նրանք բոլոր իմ եղբայրներն են։ Տեսեք, ես ասեցի մամուլի ասելուսում անցավ, իսկ այսօր մեկը դա դարձրել էր հիմնական կարգախոսն ու հիմնական մոտեցումը։ Դրա համար մենք մեր ծրագրահենքը, չնայած հիմնականում ամեն ինչ մատուցված է, մեր մոտեցումները և արտաքին քաղաքականության վերաբերյալ և մանավանդ ժողովրդավարության վերաբերյալ, մենք կհրապարակենք ոչ թե որպես ընդարձակ ծրագիր, այլ ծրագրահենք, ինչպես ընդունված է նախագահական ընտրություններում, մեկ շաբաթ անց։ Ակնարկն ակնհայտորեն վերաբերում է Սերժ Սարգսյանին։ Այս առնչությամբ թերևս հիշեցնենք, որ հիշյալ ձևակերպումը Սերժ Սարգսյանի կողմից օգտագործվում էր նաև անցած խորհրդարանական ընտրությունների Քարոզարշավի ընթացքում։ Նախագահի թեկնածու Հայրիկյանի նախընտրական կարգախոսը ի համեմատ մյուս թեկնածուների կարգախոսների նկատելիորեն ընդարձակ է։ Անկախության առաջնորդը անկախ Հայաստանի նախագահ։ Նախընտրական շրջանում Հայրիկյանին աջակցողները կոչվելու են Հայրիկյանի գործընկերներ։ Այդպես կկոչվի անգամ Հայրիկյանի օգտին 5 թրուցիկ տարածող մարդը։ Իսկ արդեն իսկ բաժանված նման թրուցիկների և հիշեցումների թիվը 20,000 է։ Տեխնացուի խոսքով տարածվել են նաև մեծ թվով խտասկավառակներ։ Հիմնականում այնտեղ ներկայացված է նորօրյա պատմության մոռացվող էջերից շարժանկարը։ Պարույր Հայրիկյանը նաև նշում է, թե առայժմ Քարոզարշավի պայմաններից դժգոհելու լուրջ առիթներ չունի։ Այս պայմաններությամբ ես բողոքելու ոչինչ չունեմ, բացի այն, որ ընտրություններին մասնակցողներից մեկը պետական բարձր պաշտոն է զբաղեցնում և դրանով խախտում է թեկնածուների իրավավասարության սկզբունքը։ Իսկ որքան է գնահատում Պարույր Հայրիկյանն իր շանսերը, արվել են արդյոք ինչ-որ ուսումնասիրություններ կամ հարցումներ, պարզվում է արվել են։ 7-ից 14%։ Դա նախնական փուլում եղած երևացող թվերն են։ Սերժ Սարգսյանինը 30% էր մոտավորապես, Ռաֆի Հովանեսյանինը ինձից մի քիչ բարձր։ Ուզում եմ ասել, բայց դրանք ինձ ասել են մի համարեք վերջնական թվեր, առաջիկա մի շաբաթվա ընթացքում շատ լուրջ հարցում կլինի, ոչ պատվիրված, ոչ ծախու մասնագետների։ Անդրադառնալով նախագահի թեկնածու Անդրիաս Լուկասյանի նախընտրած ծայրահեղ միջոցին, Հացադուլին, Հայրիկյանն ասաց. Հացադուլ օգտակար է ընդհանրապես, շատ օգտակար բան է, ես տարվա մեջ մի քանի անգամ անում եմ, բայց Հացադուլը նայած ինչ պայմաններում, նաև և հոգեբանական ինչ տրամադրվածությամբ։ Հիմա ես մտածում եմ, եթե Անդրեաս Ղուկասյանը երկար պահի, համերաշխելով իր հետ, ես մի քանորով իրեն կմիանամ, որպես իրեն համոզեմ, որ միասին էլ ընդհատենք